Շատ մեծ հեշտությամբ կարող են ասել այսօր մեկ բան, մյուս օրը մեկ ուրիշ բան։ Արցախը Հայաստանը եւ վերջ, հետո Արցախը Ադրբեջանը եւ վերջ, բայց այդ ամենի պատասխանատվությունը եւ գինը տալիս է ոչ թե ինքը, այլ պարզ ժողովուրդը։ Հազարավոր զոհերով, տասնյակ հազարավոր փախստականներով եւ ունեզրկված ընտանիքներով։ Սա ես սրան այսպիսի ձևակերպում եմ ես տվել, որ սա պատասխանատվության, իշխանության պատասխանատվության ինստիտուտի չեղարկում է։ Ըստ էության սա է կատարվում, այն ինչ տեսնում ենք։ Իմ խորին համոզմունքով իշխանություն եւ պատասխանատվություն սա սինոնիմներ են, սա նույն բանն է։ Իշխանությունը առանց պատասխանատվության չարիք է ժողովրդի համար։ Չի կարա առաջնորդը ասի դե սխալվել եմ, ինչ ա եղել, հետո ինչ 5000 զոհ։ Այն ժամանակ ուրիշ բան էի մտածում, հիմա ուրիշ բան եմ մտածում։ Սա կրկնեմ, անպատասխանատվության ինստիտուտի չեղարկումն է։ Եվ սա այն է, ինչ քայքայում է պետականության հիմքերը։ Առանց պատասխանատվության չկա իշխանություն, առանց պատասխանատվության չի կարող որևէ պետություն կայանալ։